Այս ջուրը, այս էլ կարմիր ցորենը։ Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Այսօրվա շոգը էլի շատ ուժեղ էր, բայց դե արդեն հարմարվել ենք։ Ու բացի այդ էլ, այս օր վրա է աշունքանում ա, հաշված օր մնաց։ Այսօր ամսի 30-ն ա։ Երեկ վլոգ չեմ պատրաստել, ինչ-ինչ պատճառներով։ Եվ այսօր էլ ուզում եմ մաքրություններ կատարեմ իմ հավերի ու ճուտերի այս շրջակայքում։ Հավերին տուն արի, որ ինձ չխանգարեն, չէի կարա էլի բաց թողամ քու ջուջի, հետո հանգիստ ստեղ գործեր անեմ, քանի որ շունուգելը վխտում են ուղղակի։ Մի 4-5 տեսակի հավն ու ճուտը թշնամի ունի։ Այս խեղճուկրակ հավերն ու ճուտերը ինչով են մեղավոր, որ այդքան շատ թշնամի ունեն։ Դրա ծերը էլ ասի, դե տուն անեմ, որ ես իմ գործը հանգիստ անեմ։ Հետո մտածեցի, ասի, չէ, քանի որ գործս կարող ա երկարի, սոված չէ լի թառը լինես նաչարնին։ Ասի, բերեմ ցորեն տամ մի հատ ռիկվակ ուտը ուտեն, ջուրն էլ, քանի որ ամաննուց է շուռ էի տվել, էլ այդ ջուր եմ բերել, որ կուտն ուտեն, ջուրն էլ խմեն, հետո էլի փակեմ ու գործս հանգիստ անեմ։ Դե սկսեմ ես, արդեն ռիկվա հովը ընկնում ա, շվաքն էս կուռն ա անգել, ճուտերի կուշտն էլ պին մաքրել, բայց թե նրանք պուճուր են էլի, ասի, մի քիչ էդի տուն կանեմ։ Ահա, սրանք մեծ են էլի, մի քիչ էլ ախը դիմացկում են։ Էս շիֆերն էլ ստի դեռ թողում եմ, քանի որ ստի դեռ պուճուր ճուտեր կան ու կարան սետք իրանք հովը դուրս գան։ Հա, այն մանր ծակերով սետք են, հենց զակազի մեջ ա էլի, դեռ չելա։ Քանի որ այդ խոտերը տալիս եմ, դե դրանց մնացորդնին ստի արդեն աղբ ա դառնում էլի։ Ահա, ավիլն էլ եմ բերել, աքանդազն էլ եմ բերել, փոցխն էլ եմ բերել, որ ցորենը տամ, իրանք մաքուր տեղից ուտեն, հիմա էլի ստի ջուր լցնեմ, ինչքան կխմեն, կխմեն, մնացածն էլ ստի մոտիկ ֆոնի ծառ ունի, դրանց որդը կլցնեմ։ Ահա, մի ջրամանն էլ միջին դրի, որ էս ընթացքում ծարավին խմեն, բայց թե այդ մութը տեղս կի թամամ խմում էլ չեն։ Էլ լցնեմ։ Դեղ միջին կա։ Էս իմ փոցխը, այ, ահա։ Էս էլ մեջ բերեմ, որ մի հետուց հեշտ կլինի, էլի։ Էս էլ ավիլը։ Անձրևի տակին մնացել ա, գարուն կուռը, ավիլս գույնը փոխել ա։ Այնտեղ դե հենց, բայց ինքը դեռ մաշված չի, որ դեն գցեմ, էլի։ Հիմի, ստի շատ ա, էլի, մանավանդ, որ էս անկյունումն եմ պուճուր ճուտերին ցորեն տալի, ստի ավելի շատ ա այդ խոտի մնացորդին հավաքվում։ Հա, կոկոկով, ափլոր աղա։ Հիմի մի հատ էլի բաց թողամ։ Ի կուշտ ցորենն ուտեն, ինչքան կուտեն, ի քիչ քիչ կտամ, որ մնա ոչ, էլի, ավլի հետ դեն չի դառնա։ Կողի դուռն էլ փակեմ։ Էս ծակուցուկն էլ փակեմ, ստյան դռան նրանքի։ Հետո բաց թողում, քանի որ ռիկվակ ուտը տվել չեմ։ Եկեք, ճուտիներ ջան։ Դուռն էլ այնքան վայր եմ տվել։ Եկեք։ Չապիկներ ջան։ Էս իրանց ռիկվակ ուտը կլի։ Էն շատ շոգին չեմ կարում գամ գործ անեմ, արևն էնքան վառող էր սոր, մարդու շունչ կտրացներ։ Ահա, քիչ եմ տալի, բան չկա, եթե լիսաբեծով գործս կպրծնում, էլ էդ բաց կթողում։ Այ հա, հավիկներ, չեք ուզում դուրս գալ։ Մի քիչ այս վենձահավերը մի ուրիշ բնավորություն ունեն։ Ճուտիկնին կուչ ուժեղ պես խոտով դուրս են քչում։ Չի հելուտ են, էլի։ Այ, ես ոնց են ուրախ երգում իմ ճուտին։ Այ, հավիկ, դու գնա այն դուռը։ Էս քո տեղը չի։ Ահա։ Ցերը մի կռնուց ա վրա տալի, կատուն մի կռնուց, շունը մի կռնուց, չաղկալը մի կռնուց, այդ անդեր մնացած։ Է, հա։ Կյանքը գոյության կռիվ ա, էլի, ամենքն իրանց փայն են ուզում։ Մենք էլ մարդ լինելով հանդերձ, այդ ամեն ինչը մեր բուռն ենք հավաքում, էլի։ Այնքան մի քիչ աչքներուս թեքենք, մեր բանի տերը չենք լինի, դրա համար պետք ա շատ ու շատ իրելինք։ Անակ շիդակով ես մի աման ցորենը տվի, թող մի լավ կուշտ ուտեն, չգիտեմ, էլի, կարող ա մլել գնամ, հասցնեմ, ոչ, գործը շատ ա։ Մի ասեմ, թե էդ ինչ գործ ա, որ ասում եմ շատ ա։ Էս գոմը լիքը շատ իրեր կա։ Փեթակի, մեղուների փեթակի, երկրորդ հարկերն ա, տրուբա, մրուբա, հոչկա, մոչկա, հենց էլի, գիտեք, ոչ այդքան սիրուն առարկաներ, բայց սաղ պետքական բաներ։ Միստիան ուզում եմ հանեմ, քանի որ, հա, Ակլոր ջան, ձեր ա էս տեղ էլ։ Հա։ Ուզում եմ հանեմ, որ արդեն շտանում են, էլի, խերով, բարով, թառի տեղը արդեն պուճուր ա այս հվանոցումը, իրանց տեղը փոխեմ, մեծացնեմ, էլի։ Հա, այդքան գործը պետք ա անեմ անպայման։ Էկրան ճուտերի տեղն էլ ա մաքրելու, էն էլ մի իրանք կուտը ուտում են դեռ, էլի, տվել եմ, մի քիչ նարին դուրին անելով են իրանք ուտում, մանավանդ այդ աղացած կերը, որ տալիս եմ, պուճուր ճուտիկնին շատ երկար են ուտի, կուտ ուտու քուջուջ անում։ Լավն են, նրանք լավ են զգում իրանց այդ փակ տարածքում, չեն նեղվում, քանի որ տեղը չոր, փորներուն կուշտ, կանաչ խոտն էլ առատ։ Մի քիչ այդ խոտը տալումն եմ դժվարանում, քանի որ արդեն էլ հնձելով ըլում չի էլի, այնքան հնձել եմ, գեդինը պլոկել եմ լենհե։ Հիմի ձեռնոց եմ հագնում, հետո ձեռնոցով եմ քաղում ու իրանց տալի։ Հա, այն միջուկս էլ էլ ոնց արանք գտավ դուս եկավ ստյան։ Հա, արդեն գիտեմ, զակազս սոր կամ եկուց կգա, արդեն հանգիստ կլելի խիղճս։ Հլա նախ ձեր են կատուն, ստի չեն կարա մտնում։ Հիկվա քուջուջին էլ որ դուս եմ անում էտա, չոբանի նման փետը ձեռիս, կողքնում կենում եմ։ Ահա։ Ցորենը լավ չեն ուտում։ Շոքը մի կռնուց, համ էլ արդեն դուս անելուն որ սովորում են, այդ դռան կանանչի ֆոտը իրանց ուտում ա։ Այն որ մեն այնտեղ խռոված են անում, ծուխը վեր ալում, այդ ծխի այդ խռովածի ֆոտը գնում ա, թաղե թաղ պտիտ ա գալի, հիմի սրանց համար այդ կանանչի ֆոտը իրանց ուտում ա։ Դրա համար էլ շատ վաղ տես կարմիր ցորենին ուտում չեն։ Այ ձեր հալին, որ ձինը գա դռանը չոքի, ո՞ն իշտի քանել։ Ասում ա, որ սովին ուտեն։ Բայց դե ես փոշ չեմ անել, էլի։ Հա, Հավիկ ջան, սոր գոնե մի հատ ձու չի ածել։ Երեգացի յոթ հատ ձու եմ վիկալել, ոնց որ թե սահման ածել, յոթ հատ ձու։ Հլա տենանք, էլի։ Դե երկուսը թուղսն են մեր թող են արել, ստի են։ Մինչև նրանց կատարն էլ կկարմրի, կհսկանան, որ նրանք էլ են ձու ելել։ Էս աստի պուճուր ճուտերս ջուր են խմում։ Մի քիչ կենամ ազատ էս բաց տեղը ջուրը խմեն, հետո քիչ կանեմ, տուն կանեմ ու գործս կսկսեմ։ Բայց թե ճուտերս էս կռանը լավ կերան, աչքիս մի երկու բուռ տամ։ Ահա։ Այն որ ասում ա պստիկ են, բայց ճստիկ են, սրանք ցորենը լավ էլ ուտում են։ Ինչ չայ աքլոր։ Աչքը գցեցի ճուտերիս ցորնի, էս վրան էլ կա էլի։ Լարի դու գնա կորը, գնա հավելի կուշտը։ Հա, բա։ Պետք է տեղը գիտենաս, չէ՞։ Հենց։ Ափսոս էլի չի երևում այդ կողմը, համ շիֆերն ա փակում, բայց դե էն ստի որ էս մի երկու օրը բերի սրանց խառնեցի, այդ չափսի ճուտերն են ու ցորենը ուրախ երգելով ուտում են։ Մի քիչ էլ տամ, մի բուռը մնաց, էս էլ տամ, ահա։ Ավելի առաջին էլ կա, հենց որ սրանք էս ցորենը վեր կհավաքեն, կուտեն ու նոր տուն կանեն։ Իրար գզելն է, պա, փորձկոկռիվ են տալի արդեն, էս սևը ո՞րց ա, կա, խելոք, վայ, արդեն էն մեծ ճուտերի մարի որձակը մաշուր ա անում, որձակնին համ կատարներում մեծ ա, համ էլ դե արդեն որ որձկակռիվ են տալի, տենց էլ են զգանում։ Ահա։ Քիչ մնաց, էն էլ ուտելու, քիչ անեմ, տուն անեմ ետ։ Դուք որ եք կռիվ տալի։ Ահա, այ տենց, ուտու տարեք, մաղթեցեք։ Էն ավելորդ չորացած խոտերն ուզում եմ փոցխով քաշեմ, վառեմ, համ։ Դե բացի էդ էլ, գոմի մեջի էդ ավել բաները, որ ասում եմ էլի, սիրուն չեն, բայց պետքական են։ Իսկ էս լավ խոսք ունենք, չէ՞, ասում են սիրուն իրես ին փլավ չեն ուտում։ Քանի որ պետքական ա, հենց շվաքն եմ քաշել, որ արևանձրևի տակին քչանա, ոչ էլի, գոմումը սիրուն դասել եմ։ Հա։ Հովն ընկնում ա, բայց թե դեռ օդը կանգնած ա, էլի քամի չի անում։ Գոնե քամի անե, հա։ Ջուրը գալիս չի, ջուրը կտրած ա։ Էն օրը մի թիք ա եկավ ու ընդորվան ուստեսը մի թիք ա ջուր չի եկել։ Հա, աքլորը ետ եկավ էս կուռը, բան չկա, դե թող տի ուտեն, որը դիավլեմ կորչի ոչ էլի ցորենը։ Բայց էս կամ, էս կռանը, կամ անց փոցխով վրա վախեմ, մի քիչ գործս արագացնեմ, հա, ճուտիներ ջան։ Պա, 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 լադենիկ, լադենիկ, մաքրում եմ ձեր պատը։ Ահա, էսքան խոտ են չորուկնին, հավաքեմ կարտամ, էլի, էս ինչ, ահա։ Հա, ախլոր։ Հա, դրա չկա։ Կարող ա երբ կա, ես տենում չեմ, ախլորը տենում ա։ Ախլորի աչքը սուր ա, էլի, ախլորի էդ զգայարանին մի ուրիշ ա։ Այ, էսքան էդ խոտերի մնացորդին քարացել ա։ Ճիշտ ա, այս ընթացքում անձրև չի եկել, բայց որ անձրև գա, էսքան հստի, սիրուն չի լինել, մաքրեմ։ Իրանք ցորենը։ Մաշուր չկերեք։ Նազել մեկ ճախել։ Էսքանը հվաքեցի, ին էս կվառեմ, հետո ետ կհվաքեմ։ Էս ջուրը բերեմ էս մի կողը։ Ճուտիներ, հիմի ես կրակը վառում եմ։ Էս ոնց տիքլի, վախում տուք կրակիցը։ Էս ա, ցորենը քիչ մնաց։ Էն էլ ուտեք, ձեզ տուն եմ անում։ Քիչ արի, է, որ դա քուջուջ անեք։ Տուն քիչ։ Տուն աս տուն անեմ, թե չէ, կթռչին կրակի վրա։ Հա, դուք ձեր կուտը կերաք։ Հա, վիլ նստի խնդարում ա։ Իրանց էս անց կենալու տեղը։ Հա? Կոկո, կոկո։ Էս Միկրանը, բայց է միջուտի գրանքովը դուս ա եկել։ Պետք ա նրան էլ բերեմ։ Հենց որ կրակը վառեմ, իրանք։ Ես տրում ա կրակ, իսկ էլ կվախին։ Թե չէ, սրանց հեշտ տունանել չկա։ Ինչև իրանց կամքը լռանը չի։ Հա, Ակլոր ջան, տեղդ մաքրում եմ։ Դուն քշել եք, դուն քշել եք, դուն Ուզում չեք գնալ, բան չկա, գնացեք հիմա։ Դուն քշ, դուն քշ, դուն քշ։ Գնացեք։ Թալպիկներ ջան, գնացեք։ Սև սպիտակ ողջագույն։ Դե շուտ վազեք դեպի տուն։ Ձի, դուն քշ, գնա։ Գնա, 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 գնա։ Ահա։ Հենց հավերը մտնում, ջուտերն էլ կմտնեն։ Դե գնացեք։ Դուն քշ։ Դուն քշ։ Ա, կրակից եք վախում հլի։ Դուն քշ։ Ահա։ Դուն քշ արի վայ։ Դուն քշ։ Դուն քշ։ Ա, դե լավ, դե որ կրակից վախեցիք, հեսա կրակը վեր կնստի։ Ձեզ կբերեմ, որ վախուց ոչ։ Այ, ոնց են կոչ եկել։ Լավ, մնալ փորձեմ։ Ոչ։ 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 Է, դե դու շարի վայ, ո՞ր ես կծկվում, գնա հլա։ Ոչ։ Ոչ։ Ահա։ Միջամինը գնում ա, սա գնում են արդեն։ Ամեն ինչն էլ դաստիարակով է, սովորցնով է։ Էս միջուտիկին էլ թե կարացի բռնեմ, է, քանի որ սաստյան թայն ա։ Չէ, մենակ մինը չի, ստի էլ կան, հեսա։ Այ դու, կուճուրիկներ։ Ինչև էդ սետ կեն բերեն, ստեր սազը գցեմ, հա։ Գնացեք։ Կաչ, կաչ, Տիտո ջան։ Արի, արի։ Դունքշ, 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 այ ապին իմ Տիտոնին։ Հա։ Մնաց էս դրսինը։ Էս էլ աչքիս էս մի շիֆերն էլ հանեմ արդեն, որ նրանք հեշտ գան բունը մտնուն, էլի։ Ուր ա իմ փետը։ Եկեք լա։ Դավայ, դավայ, դավայ։ Իմ բունը հիշել եք։ Ահա։ Կաց, կաց, Տիպո ջան։ Դա դուրս չգաք, դուրս չգաք։ Դունքշ արի։ Դունքշ, դունքշ, դունքշ։ Գնա, դե գնա։ Օպա։ Գնա։ Գնա, գնա, գնա։ Դեյնը, դեյնը։ Ձախ։ Դեպի ձախ։ Դուրս չգաս։ Օպ, օպ։ Բռնեցինք։ Ահա։ Էդ էլ դու, մնաց այն մեկը։ Հիմա նա հեռացել ա, հարցը դրա մեջ ա։ Արի։ Ահա։ Էն կողք կողը։ Այ ապրին ճուտիկ, ահա։ Ձախ։ Всё։ Այ մի կարամ գործս հանգիստ անեմ, բայց թե ասեմ, որ շատ էլ ծանրը գործ ա ինձ սպասվում, քանի որ այն ինչ որ պետք ա ստյան հանեմ, սաղ ծանր առարկաներ են։ Էս էլ է պիտի քու որքը լցնեմ։ Հետո կամաց գործս սկսեմ։ Էս շատ պետքական ա։ Էս ժեշտի կտորը։ Պահ, պահ, պահ։ Լա գնամ առայժմ մի հատը դուրս բերեմ։ Էս մի հատ փեթակի երկրորդ հարկը, էս ամեն ինչը պետք ա տանեմ մեր պատվալը։ Մեծ պատվալներ ունեմ, տունը մի կողմից երկու հարկանի ա, մի կողմից մի հարկանի, հետո այն մյուս կողմը մեծ պատվալներ ա։ Էս էլ էս մեկը։ Եվ այդպես շարունակ։ Մի ընթացք կադրից դուրս եմ եկել, սիրելի հետևորդներ ջան։ Հետո տեսա, որ քանի դեռ կրակը կա, վառելու բան էլ կար, բերեցի, վառեցի, կրակը վառ պահեցի։ Էս են կարտոնի յաշիկներն են, որ, ասենք, ճուտիկներին փոքր ժամանակ դրանց մեջ պահել եմ, հետո հենց որ էլ տեսել եմ, որ դրա մեջ անհնար ա պահելը, բերել եմ, էստեղ եմ դրել, որ օրերից մի օր վառեմ, դրանք էլ պետք չեն։ Ահա։ Եվ անցնում էլի իմ գործին։ Սենց հետս հետ է, այս բաները կհանեմ։ Կտենամ, որը վառելու ա, կվառեմ, կրակը վառ կլինի։ Էս էլ փետի թեփ ա, որ ձմռվա փետը կտորել են, էդ թեփն ա, ահա։ Ինչպես սիրում եմ ասել, էս էլ ա, ոսկի ա, ոսկի։ Ամեն ինչի էլ պետք ա գալի։ Թե ծառի չաշկ են լցնենք, հումուս ա, թե ծաղիկների էլի հումուս ա, ու թե նաև մեր պահած ապրանքի տակը չոր պահենք, էս էլ դրա համար ա։ Էստի չեմ պահում, էս որ ուստի պահեմ, չէ, հավերս կքրքրեն։ Էս էլ էստի։ Մի հատ էլ կա, բայց էս խորքերում ա։ Հիմի էլի էս փեթակի երկրորդ հարկերը հանեմ։ Սկզբում դրանք են ոնց որ էլի։ Ստեղ իրար վրա դարսում եմ։ Սիրուն, շնորհքով, սազով։ Ահա։ Անձրև չի, բան չի։ Չնայած կուզեի, որ անձրև էլի։ Բայց սենց մի որոշման եկա, սիրելի հետևորդներ ջան, որ վլոգս ավարտին հասցնեմ։ Մի հատ կրակին հետևեմ, նոր խոսեմ։ Իրար հավաքեմ էլի։ Սենց։ Հա։ Ուզում եմ, որ այս վլոգս երկու մասից լինի, քանի որ ստեղ շատ գործ ունեմ, երևի մութը կընկնի։ Մութն էլ որ ընկնի, դրա ճարն էլ եմ տեսել, գիտեմ ինչ եմ անելու, հաջորդ վլոգում կտեսնեք։ Եվ հիմա արդեն բոլորիդ ասում եմ առայժմ, լավ եղեք, և սա կլինի իմ վլոգի առաջին մասը։ Երկրորդ մասը երկրորդ վլոգում, վաղը կդիտեք, քանի որ սեպտեմբերի 1-ից, որը արդեն մոտ է, ուզում եմ սեպտեմբերի 1-ից վլոգս այլ ձևով սկսել և այսօրվա մեջ, որ երկու վլոգ պիտի պատրաստեմ, երկրորդ մասը կդիտեք վաղը, սիրելիներս, իսկ ամսի 1-ից արդեն այն ինչ նպատակ որ դրել եմ, այդ ձևով սկսեմ իմ վլոգը։ Հիմա չեմ ուզում ժամանակից առաջ անցնել և ասել, նաև այսօր վլոգ որ չէի պատրաստել, դե ընդհանրապես տվյալ օրը որ վլոգ եմ տեղադրում, անցած օրն եմ պատրաստած լինում և հաջորդ օրը նոր ձեզ եմ հասցնում, որպեսզի կապերի վատ լինելու պատճառով ես էլ հեշտ լինեմ ու ժամանակին ձեզ հասցնեմ, բայց քանի որ երեկ չէի պատրաստել, այսօր եմ սկսել, այսօր ամսի 30-ն է, և ինձ թվում է ժամանակին ձեզ կհասնի, գիտեմ, երբ որ վլոգ չեմ տեղադրում, նաև ինձ եք սպասում, իմ բացակայությունը նկատում եք, անհանգստանում եք, որի համար շատ, շատ շնորհակալություն, սիրելի հետևորդներ ջան։ Եվ հիմա շտապեմ այս վլոգը պատրաստեմ, մոնտաժեմ ու ձեզ հասցնեմ։ Այդ ընթացքում էլ մի բաժակ սուրճ կվայելեմ, հետո էլի կգամ կշարունակեմ։ Մեկա որ հավերս ճուտերս կուշտ են, ջուրն էլ առաջներին ա, ամեն բան ապահով ա, և շտապեմ վլոգը ձեզ հասցնեմ, սիրելի հետևորդներ ջան։